Համաշխարհային բանկի 2019-ի Doing Business զեկույցում Հայաստանը 6 կետով բարելավել է դիրքը, զբաղեցնելով 41-րդ տեղը։ Եկող տարի գործարար միջավայրի բարելավման համար Հայաստանը 3 ցուցանիշ պետք է բարելավի. շինթույլտվությունը, սնանկության ճանաչումն ու հարկերի վճարումը։ Այս ոլորտներում Հայաստանը ցածր դիրքում է։ Այս տարվա զեկույցում շինթույլտվությունը գտնվում է 98-րդ տեղում, սնանկությունը 95, հարկերի վճարումը 88-րդ։ Փոխնախարարը հայտնեց, որ վերանայելու են շինթույլտվությունները, կներդրվի էլեկտրոնային համակարգ, ինչը կավելացնի թափանցիկությունը։ Համկարագացնի գործընթացը, կսահմանեն պատասխանատուներին, ովքեր որ թերանում են իրենց գործունեության մեջ, ինչպես նաև կավելացնի թափանցիկությունը հարաբերություններում։ Համաշխարհային բանկի Doing Business 2019 զեկույցում նշվում է նաև, որ Հայաստանը պետք է լուծի խնդիրները նաև սնանկության մասով։ Օրինակ, կան ֆինանսական դժվարություններ ունեցող ձեռնարկություններ, որոնք լուծարվում են, և պարտատերերը չեն կարողանում գումարներն ամբողջ ծավալով հետ ստանալ։ Փոխնախարարի խոսքով պետք է այնպես անել, որպեսզի ձեռնարկությունը ֆինանսական առողջացման միջոցով շարունակի իր գործունեությունը։ Երբ որ գնաց առողջացման, ինքդ կպահպանի թե իր աշխատատեղերը, թե իր մատակարարման շղթաները, այսինքն ում է որ աշխատում է, թե կվերականգնի ամբողջ ծավալով այն պարտավորությունները, որ ունեցել է։ Հարկերի վճարում սա վերաբերվում է ավելացված արժեքի հարկի դեբետային մնացորդների վերադարձմանը։ Պետք է հաշվի առնել, թե որքան ժամանակ է պետք վերադարձնելու համար։ Գիտեք, 2017 թվականի երկրորդ կիսամյակից սկսած սկսեցին հետ վերադարձվել այդ գումարները։ Եվ այդ տեսանկյունից մենք ակնկալում ենք, որ այս տարի պետք է այդ մասով ահագին մեծ առաջընթաց ունենան գնահատման տեսանկյունից։ Զեկույցում գնահատվում է նաև էլեկտրականության միացման ցուցիչը։ Նախկինում տնտեսվարողը էլեկտրականությանը միանալու համար նախ պետք է գնար Հայաստանի էլեկտրական ցանցեր, դիմում ներկայացներ, կնքեր միացման պայմանագիր, հետո որոշ ժամանակ անց կնքեր մատակարարման պայմանագիր։ Հիմա կարող է գնալ Հայաստանի էլեկտրական ցանցեր, ստանալ միակողմանի ստորագրված պայմանագիր և ըստ ժամանակացույցի միանալ հոսանքին։ Ալբերտ Բաբայանի խոսքով, եթե Հայաստանը հաջողությամբ իրականացնի այս աշխատանքները, եկող տարվա զեկույցի առաջին 20-ակում հայտնվելու, նույնիսկ 10-ակին մոտենալու մեծ շանս կունենա։ Նաիրի Մուրադյան, Նարեկ Գալստյան, ԺԱՄԸ լրատվական։